նախա գան ցելադրի չափորոշները նախա գործող նախագան ապագան նախա ընտրության համար նա պետք է լինի ապակու սակսական երկրորդը պետք է լինի ճանաչված ու ոչքան հասկացած ինքան պետք է լինի տոնտեսապես ամուր որ չարաշայի պաշտոնով թե պետ պաշտոնը գործադիր չի, բայց չարաշարման հնարավոր ինչ-որ տարբերակներ կունեն։ Երկրորդը ունենա փորձ միջազգային շփումների մեջ, լեզու իմանա օտար եւ այլն եւ այլն։ Ու էլիտայի մեջ առավել հարմարը հանդես եկավ պարոն Սարգսյանը, որը նախ եղել է երկրի ղեկավար, այսինքն գոնե ծանոթա իրավիճակին կառավարման համակարգին, ունի շփումներ, ունի բիզնես կազմակերպման բավական լավ փորձ եւ այլն, ու ճանաչված է Եվրոմիության տարբեր մատյաններում, միացյալ թակարության թագուհին իր հետ բազմից հանդիպել է, նա հանդիպել է նաև պատմավորական խմբերին, լինելով դոսման բավական մեծ գործունեությունը ծավալել, ու հիմա գիտեք, որ Անգլիան դուրս է գալիս Եվրոմիությունից, և նրա կարողությունները կտրուկ սահմանափակվեին Անգլիայում, և իմաստուն էր նրան բերել Հայաստան, որ իր կարողությունները օգտագործենք ավելի հմուտ, ավելի լայն, ավելի արդյունավետ։ Այնպես որ եթե նայենք, թե ով կարող էր դառնալ նմանատիպ ներկայացական պաշտոնի հավակնող, նրանից առավել հարմար դեմք ես չեմ տեսնում, որ ասեմ, որ այս մեկ ավելի լավը կլներ կամ ավելի նազիջում այն ինչ-որ մի բանով։ Եվ առաջին անգամ հանրության առաջ ներկայանալը, երբ ժամանեց ՀՀ գրասենյակ։ Դե հիմա գիտես, դա այդ արարողակարգերը շատ անգամ լինում են շուտապույտ, ոչ պատրաստի ստանդարտներ, այստեղ գոյություն չունի, մենք պետք է ընդունենք այն ինչ-որ կա, տեսնենք այն ինչ-որ կա, հետագայում եթե ինչ-որ մի բան այնպես է, փորձենք ինչ-որ մի բան շտկել, բան անել, դա ոնց ասենք երկրորդական կարգի խնդիրներն են, հիմա կարևորը հետևյալն է, որ ով կդառնա գործող վարչապետ, որտեղ գործադիր ֆունկցիաները 99%-ով կանգնեն նրա ձեռքը, ով կմնա, ով կդառնա ներկայացական նախագահ, և ՀԿ-ի ղեկավարը, ով կմնա որպես փաստորեն վարչապետը, հանդիսանալու է ՀԿ-ի ներկայացված դեմքը, որը իր կոալիցիոնի ընկերների հետ համատեղ կարողանա ունենալ ամուր քաղաքական ուժ, կամ որ կարողանա իրականացնել այն խնդիրները, որոնք Հայաստանի առջև են այսօր։